Կովկաս հյուրանոցային համալիր։ Լիարժեք հանգիստը երաշխավորված է։ Հեռախոս 060 50 11 77։ Բարև ձեզ, առաջին լրատվական շարունակում է իր աշխատանքը։ Հայաստան համահայկական հիմնադրամը հուլիսի 19-ին մեկնարկել է սահմանային համայնքների հզորացում դրամահավաք արշավը։ Այս թեմայի շուրջ կզրուցենք Հայաստան համահայկական հիմնադրամի գործադիր տնօրեն Հայկակ Արշամյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Արշամյան։ Սահմանապահ համայնքները առհասարակ Հայաստանի և Արցախի անվտանգության համար ռազմավարական նշանակություն ունեն և չափազանց կարևոր է դրա թե տնտեսական առումով և թե սոցիալական առումով ապահովումը, սոցիալական բաղադրիչների հզորացումը։ Միասին հզորացնենք մեր սահմանապահ համայնքները, այս կարգախոսով է առաջնորդվում հիմնադրամը։ Մեկնարկեց կարգախոսը ամսի 19-ին, մինչ այդ բոլոր ուժերը ուղղված էին COVID-ի դեմ պայքարում, բայց կարծես թե այ հայ-ադրբեջանական սահմանի Տավուշի հատվածի այս սրացումը նորից առաջնահերթությունները վերափոխեց, վերահաստատեց և նորից գլխավոր նպատակը թիրախը հիմնադրամի դարձել են հենց սահմանապահ գյուղերը։ Նախ բարև ձեզ, այո, մինչև վերջերս հիմնադրամը իրականացնում էր համաճարակի դեմ պայքարի դեմ մղվող, այսինքն գումարներ հավաքելուն, շուրջ 800 000 ենք հավաքել և շատ կանխատեսելի կերպով ամսի 12-ին հենց սկսվեցին հրետագոտությունները մեր նույն այդ COVID-ի ֆանդրեյզերի մեջ, այսինքն դրամահավաք արշավի պլատֆորմում մարդիկ սկսեցին գումարներ տալ և գրել նպատակի դաշտում Տավուշի համար, մեր զինվորների համար և այլն և այլն։ Եվ իհարկե պարզ էր արդեն, որ բոլորի ուշադրությունը, ոչ միայն հիմնադրամի, այլ համայն հայության ուշադրությունը միանգամից սևեռվեց արդեն անվտանգային հարցերին և մեր, այսպես ասած, դոնորները, նվիրատուները իրենք մեզ ուղղորդեցին, թե մենք ինչ պետք է անենք։ Եվ անմիջապես կայքը վերափոխեցինք և նոր դրամահավաք արշավ մեկնարկեցինք։ Միասին, այո, ամրացնենք, ամրապնդենք, հզորացնենք մեր սահմանային համայնքները։ Ընդ որում ասեմ ձեզ, այս սահմանային և սահմանապահ համայնք տերմինը ամի տարիներ առաջ ուղղակի մեր տարբեր խոսակցությունների արդյունքում առաջացավ, որովհետև մինչև այդ ասում են հիմա էլ են ասում սահմանամերձ իհարկե, երբ որ ես այն ժամանակ դեռ ազգային ժողովի պատգամավոր Նիկոլ Փաշինյանը և այսօրվա կրթության նախարարը Արայիկ Հարությունյանը և Աննա Հակոբյանը միասին որոշեցին գնալ Այգեպար, երբ որ նորից գնդակոծվել էր Այգեպարը, ու խոսելով գնում էինք ճանապարհին ու ասինք էլ, այսինքն սարանք սահմանամերձ չեն, սրանք սահմանապահ և սահմանային համայնքներ են, ու այդպես այդ ոնց որ տերմինը մտավ խոսակցության մեջ ու այո հիմնադրամը և ես և նաև հիմնադրամը օգտագործում ենք սահմանապահ կամ սահմանային համայնքներ, այլ ոչ թե իրենք սահմանամերձ չեն, իրենք սահման պահող համայնքներ են և այս դրամահավաքի նպատակը առաջնահերթ է նրանով, որ պետք է հիմնադրամը և համայն հայությունը փորձի որքան հնարավոր է օգնի Տավուշի մարզին և սահմանային համայնքներին ոտքի կանգնելու, բայց ես կարծում եմ հիմնադրամը և ընդհանրապես բոլորս պետք է այնպես անենք, որ մոտակա 1-2 տարում ուղղակի հանենք մեր լեքսիկոնից սահմանամերձ համայնքների վատ իրավիճակի մասին խոսելու այդ նախադասությունները և պետք է ասենք, որ այո, մենք 1-2 տարում կարողացանք ամբողջ հարցը լուծել սահմանային համայնքների և ընդեղ ապրելը դառնա ոչ միայն ուղղակի արիության նշան կամ հայրենասիրության նշան, այլ ուղղակի մարդիկ ընդեղ պետք է ունենան այնքան լավ պայմաններ, որպեսզի նույն քաղաքներից ձգտեն մարդիկ գնան ընդեղ ապրելու։ Եվ քանի որ ընդեղ տարական ուղղակի կենցաղային պայմաններ պետք է ապահովեն, ընդեղ կա լուրջ խմելու ջրի խնդիր, խոսքը միայն Տավուշի մասին չի, մեր բոլոր սահմանային համայնքները այդ խնդիրներ ունեն։ Եվ այս դրամահավաքը ուղղվելու է տարբեր ոլորտներին, սոցիալ-տնտեսական մեծ սպեկտր ունի, այսինքն սկսած տներ վերանորոգելուց, վերակառուցելուց, մեր արևային պանելներն են իմիջիալուց վնասվել բավական շատ համայնքներում, նաև արևային ջրատաքացում, դրանք պետք է վերականգնենք, նաև առողջապահական համակարգը հենց սահմանային այդ մեր շրջանների պետք է շատ հզորանա, որպեսզի մարդիկ
սահմանից աժամերով չերթևեկեն, որպեսզի ծննդաբերող կնոջը հասցնեն հիվանդանոց, եւ նաեւ ինչու ոչ երեխաներին պլանշետներ ուղակի դպրոցականներին գնվի եւ բաժանվի, որոնք հեռավար կրթության ուղակի հնարավորություն ունեն, որտեւ վստահ եմ, որ շատ բնակավայրերում դեռևս այդ խնդիրը կա։ Հույսով եմ կրթության նախարարությունը դրանով զբաղվում է, բայց ինչքան էլ այդ պլանշետները այսինքն գնվեն եւ բաժանվեն, սպառումը անվերջ է լինելու, եւ նաեւ այս դրամավայքի մեջ դրան այդել ենք մցրել, այսինքն տարբեր նաեւ ինչու որ ջերմոցների տրամադրում համայնքներին, որպեսզի փոքր միկրոբիզնեսներ սկսեն հիմնադրամը, նման 100-ից ավել ջերմոցներ արդեն տրամադրել է տարիների ընթացքում, սպեկտրը շատ լայն է, եւ նաեւ մտածում եմ, որ այս թեման կարող է դառնալ նաեւ հեռուստամարաթոնի մեծ թեմա, ընդգրկելով ոչ միայն արդեն Տավուշի մարզը, այլև բոլոր սահմանային համայնքները, այդ թվում նաեւ Արցախը, որտեւ Արցախի ցանկացած բնակավայր եւ համայնք ինքը արդեն սահմանային է։ Շատ կարևոր է հենց այդ վերնագիրը, անվանումը փոխելը, որովհետև երբ մենք ասում ենք արդեն սահմանապահ համայնք, մենք փոխում ենք հոգեբանություն, փոխում ենք նարատիվ, եւ իսկապես եթե այդ խնդիրը լուծվի, որ ենթակառուցվածքների խնդիրները լուծվեն, վստահաբար շատ մարդիկ կգտնվեն, որոնք կցանկանան թեկուզ նույն ամառանոցային տարբերակով գնել ամառանոցներ, կառուցել ամառանոցներ կամ մշտական բնակության կտեղափոխվեն մարդիկ։ Որքան գումար է այս պահի դրությամբ հավաքվել հենց այս ծրագրի համար, եւ ինչի վրա է առաջնահերթ ուղղվելու վերականգնման թե կառուցման աշխատանքների? Այս երկու օրի ընթացքում արդեն $5,000 հավաքվել է, նաեւ Միացյալ Նահանգներում մեր գործընկերները Facebook-յան fundraiser են սկսել, եւ այնտեղ էլ մոտավորապես մի այդքան արդեն հավաքվել է, բայց պետք է լավ PR եւ մարքեթինգ կազմակերպենք, որպեսզի հանրությունը, հատկապես Սփյուռքում, լայն տեղեկատվություն ունենա, նաեւ կոչերը շուտով կուղենք նաեւ Սփյուռքի մեր համայնքներին, մանրամասն մարդկանց բացատրելով, թե ինչին են ուղղվելու այս հավաքագրված միջոցները, իմիջիալոց միաժամանակ նաեւ համաճարակի դեմ պայքարի դրամահավաքի հաշվետվությունը այս շաբաթ կներկայացնենք, թե 800,000-ը որտեղ ենք ծախսել, այնտեղ մի փոքր գումար մնացել է դեռևս, բայց անպայման կգնան ալի առողջապահական համակարգին, կամ կովիդի ուղությամբ, կամ էլ հենց նույն սահմանամերձ գյուղերի առողջապահական համակարգի հզորացման համար։ Եվ նաև հենց դրատվամիջոցները, այդ թվում նաև առաջին ՆՄ-ը մեր շատ սիրելի, հուսամ այս լուրը լավ կտարածի, որովհետև ուղղակի մարդիկ տեղեկացված չեն լինում շատ դեպքերում, թե հիմնադրամները, թե նման նախաձեռնությունների հիմնադրամների եւ նաեւ նման նախաձեռնությունների մասին։ Ուստի այս բարձր խոսքը եւ բարձրաձայնել այս նախաձեռնության մասին շատ եմ կարեւորում։ Ասեմ, որ մեր կայքը hinadram.org առաջին edge-ը այժմ դարձել է հենց այս դրամավակ արշավի ուղակի պլատֆորմ, եւ շատ հեշտությամբ մարդիկ կարող են այնտեղ նվիրատվություններ կատարել, նաեւ արդեն ինտեգրել ենք դեռևս մեկ ամիս է ինտեգրել ենք PayPal համակարգը, ուստի Եվրոպայում եւ Ամերիկաներում ապրող մեր հայրենակիցները առանց վարանելու կարող են նաեւ PayPal համակարգի միջոցով մեզ նվիրատվություններ ուղարկել։ Նման դեպքում չափազանց կարեւոր է նաեւ հենց տեղեկատվական PR-ը, և հիմնադրամը օգտագործել է այս նկարը, շատ հայտնի նկար է, թե քչերը գիտեն, որ երիտասարդ երեխաները, փոքրիկները հավաքում են դդմաշենում իրականում անվադողերը, դուք ինչու որոշեցիք օգտագործել հենց այս նկարը? Բազմաթիվ այլ նկարներ կային, որտեղ կային ծերունիներ, փլատակներ, տներ ավերված, ինչու հենց այս դրական նոտայով նկարը որոշվեց օգտագործվել հենց այս արշավի շրջանակներում որպես գլխավոր նկար? Այո, այս նկարը, լուսանկարը նկարել է Հայկ Բիանջյանը, հայտնի լուսանկարիչ է ինքը, եւ հենց առաջին այս նկարը հենց տեսա, հասկացա, որ ինքը հույսի մասին չի խոսքը, ինքը ընդհանրապես, ինքը խղճության մասին չի, ինքը հզոր կամքի, նոր սերնդի մտածողության, համախմբվածության, նաև համայն հայության մասին է, եւ այո, այս երեխաները ուղղակի հավաքում են ինքնակամ, առանց որևէ մեկի ուղղորդման ինքնակամ այս անվադողերը հավաքում են, որպեսզի ուղարկեն սահման, գույները եւ այսինքն ամեն ինչը հրաշալի է, որոշեցինք, խնդրեցի Բիանջան Հայկին, որպեսզի նկարը նվիրի ուղակի հիմնադրամին, որպեսզի մենք կարողանանք սա օգտագործենք որպես մեր դրամավակ արշավի հիմնական սիմվոլ։ Նաև կայքում ունենք էլի շատ հրաշալի նկարներ Արեգ Բալայանի
լուսանկարներն են, որը էլի սիրով տրամադրեց հիմնադրամին, այնտեղ էլ հզոր նկարներ կան, եւ բայց սա այն նկարները հիմնականում իրավիճակային են, այսինքն թե ինչ է կատարվել այս ռմբակոծություններից հետո բնակիչների եւ մարդկանց հետ, իսկ սա խորհրդանշում է ուղղակի համախմբվածություն, կազմակերպվածություն, ինքնակազմակերպվածություն, ցանցայնություն ինչու ոչ եւ սահմանների անսահման լինելու ողջ գաղափարը։ Իսկապես շատ դրական պոզիտիվ նկար է եւ այն ամբողջությամբ այդ խեղճությունը չկա, իհարկե, գուցե հնարավոր է ֆանդրեյզինգի տարբերակում մնացած նկարները, այդ հզոր նկարները ավելի լավ աշխատային, բայց ցույց հոգեբանական առումով սա շատ ավելի գործուն նկար է, այս օրերին մեր գործընկեր Ժիրայր Ոսկանյանը գտնվում է Տավուշում, հենց սահմանապահ գոտիներում աշխատում է բնակիչների հետ, զրուցում է բնակիչների հետ եւ ռեպորտաժների շարք է անում, որտեղից ակնհայտ երևում է, որ բնակիչները միաբերան հայտարարում են, որ մենք չենք կոտրվի, չենք հանձնվի, սա մեր տունն է, սա մեր ապրելու իրավունքն է, եւ թող նրանք քանդեն, մենք միևնույնն է կառուցենք։ Եվ այս առումով չափազանց խորհրդանշական է հենց այս նկարի ընտրությունը, սակայն ինչպես ցույց տվեց փորձը, մեկ գավաթ սուրճ այդպիսի հետաքրքիր արշավ դուք եւս ունեք, ոչ ստանդարտ լուծումները նման ֆանդրեյզինգների համար բավականին հետաքրքիր լուծում են առաջարկում, հետաքրքիր առաջընթաց են ապահովում։ Հնարավոր է արդյոք թեկուզ նույն լուսանկարիչների հետ այսպիսի համագործակցություններ լինեն եւ ֆոտոշարքեր իրականացվեն ֆանդրեյզինգի համար, այլ ավելի արշավը տարածում գտնելու, որտեղ ինչպես գիտենք համացանցային կանոններից նկար լուսանկարների տարածումը բավականին ավելի ակտիվ է լինում եւ մեծ է լինում engagement-ը։ Դուք հիմնադրամում մարդ ունեք ներսում։ Ուրեմն արդեն նման մի հետարքիր վիդեո ենք պատրաստում տեսանյութ նկարներով եւ այս երկորը կլինի ու նաեւ դա կդառնա մեր դրամավակ արշավի, այսպես ասած, սիմվոլիկաներից մեկը, կօգտագործվեն բոլոր ամենալավ նկարները, հենց Արեգ Վալյանի նկարած եւ Հայկի Բիանջյան։ Շատ հետարքիր ձևաչափ ենք ընտրել եւ անպայման դա կօգտագործենք։ Իհարկե վիզուալները, վիզուալիզացիան ընդհանրապես ճիշտ է գործում բոլոր առումներով, թե ռոպագանդայի, թե ֆանդրեյզինգի, թե ուղղակի լուր տարածելու, եւ մենք այդ դասերը վաղուց քաղել ենք եւ այո, դա ենք օգտագործելու։ Հիմնադրամը օգտագործում է նաև հայտնի մարդկանց ներգրավումը, որքանով է հավանական, որ այս անգամ եւս հենց սահմանամերձ գյուղերի, սա ներեցեք, սահմանապահ գյուղերի, համայնքների համայնքների աջակցման այս արշավում կներգրավեն նաև աշխարհասփյուռ հայության հայտնի ներկայացուցիչները։ Մենք այդ ուղղությամբ աշխատում ենք եւ կփորձենք իրենց ներգրավել հատկապես հեռուստամարաթոնին ընթառաջ, որովհետեւ հեռուստամարաթոնը ոչ միայն այդ օրվա գումար հավաքագրելու նպատակ ունի, այլ ինքը նաև հիմնադրամի աշխատանքների եւ տարեկան դրամահավաքների մեծ ամփոփում է, որովհետեւ ասի, որ մենք 800 000 միայն կովիդով ենք հավաքել եւ դա անպայման հեռուստամարաթոնի թվի մեջ մտնելու է որպես տարեկան հավաքագրված, այո, հավաքագրված գումար։ Ասեմ նաեւ մի քիչ հիմնադրամի նաեւ հաշվետվողականության մասին երկու բառ ասեմ։ Մեր հոգաբարձուները խորհուրդը արդեն հաստատեց, մեր երկու շաբաթ առաջ հաստատել է մեր նաեւ աուդիտի տարեկան 2019-ի աուդիտի հաշվետվությունը եւ այն շուտով նաեւ կայքում կդնենք եւ հասանելի լինի նաև հանրությանը եւ բոլորը կարող են տեսնել, թե մեր ծախսերը, մեր իրականացրած ծրագրերը, տարեկան հաշվետվությունն էլ արդեն օնլայն տարբերակը վաղուց իհարկե պատրաստել, ուղղակի քանի որ հոգաբարձուների խորհրդինից չեն կարողանում հրավիրել, բայց այդ հաշվետվությունն էլ օնլայն շուտով կդնենք, շատ բարձր որակի, որպեսզի մարդիկ գոնե մեր նվիրատուները նաև հանրությունը կարողանա ծանոթանալ մենք անցած տարվա ընթացքում ինչպիսի գործունեություն ենք ծավալել։ Այսօր, սակայն, մենք գիտենք, որ Սփյուռքը ևս COVID-ով պայմանավորված ունի իր սեփական խնդիրները, ֆինանսական, տնտեսական, եւ չի կարող լիարժեք աջակցել եւ ինչպես միշտ կանգնել Հայաստանի թիկունքին, Արցախի թիկունքին։ Այնուամենայնիվ, ինչպես նշեցիք, բավականին գումար էր հավաքվել նույն COVID-ի դեմ պայքարի այդ դրամահավաք արշավին, սակայն ինչպես եք դուք զգում, որքանով է ավելի տարբերությունը հենց դոնորների շրջանում այդ նվիրատվական հոսքերից, ավելի ինտենսիվ ինչին է տրամադրվում, թե՞ կուզ այս սահմանապահ համայնքների վերակառուցմանը, թե՞ նույն COVID-ին։
Նայեք, մարդիկ ուղղակի հրատապություն հասկանում են հարցի հրատապությունը եւ դրանից ելնելով են գումար տալիս եւ հենց համաճարակի դեմ այդ համաճարակին ուղված դրամահավաքի առումով ասեմ որ նույն, այսինքն ոգևորությունը կար ամեն օր մի քանի հոգի են սկզբում շատ օրվա մեջ տասնյակներ էին գումարներ փոխանցում, բայց ամեն օր մեր կայքը երբեք չի կանգնի, ամեն օր ստացել ենք նվիրատվություններ ու այնպեսի հետարքիր նվիրատվություններ կան, մարդիկ կան, որոնք ուղղակի որ այսինքն չգիտեմ $500 մի հոգի 2-3 անգամ այսինքն փոխանցել է, մարդիկ կան, որոնք ուղղակի անոնիմ են գրում, սփյուռքում մի քիչ հիմա, քանի որ իրավիճակը այս COVID-ի հետ կապված տնտեսական վիճակը խնդիր է եւ շատերն են ֆանդրեյզինգներ անում, մարդիկ երադասում են անանուն մնալ, իրենց անունը չհրապարակել, բայց գումարներ փոխանցել, որովհետեւ գիտեք մի քիչ մրցակցություն կա այնտեղ նաեւ դրամահավաքների հետ կապված եւ եթե միտեղ տալիս է գնում ասում են դե որ այնտեղ տվել ես մեզ էլ գումար տուր, քանի որ մենք ենք նույն գործը անում եւ մեր անանունները ճիշտ ասած շատ-շատ էին այս COVID-ի հետ կապված դրամահավաքում, բայց նույնը նաեւ հիմա է, այսինքն նույն տավուշի հետ կապված այս դրամահավաքին էլի ունենք մի քանի անանուն դոնորներ, բայց կարծում եմ, որ ուղղակի այս մոմենտումը այս պահը պետք է ճիշտ հասկանալ, ճիշտ ընկալել եւ ես կբերի նաեւ հավելյալ համազգային համախմբվածության։ Չնայած այդ համախմբվածությունը նաեւ հիմա Սփյուռքում տեսնում եք, այսինքն ցույցեր, բողոքներ Ադրբեջանի վարած քաղաքականության դեմ, բայց կարծում եմ, եթե մենք շենացնենք մեր սահմանապահ համայնքները, մենք բազմաթիվ խնդիրներ մեր ներսում եւ թե դրսում կլուծենք։ Նշվում է, որ նվիրատվությունները կարող են իրականացնել նաեւ Սփյուռքում գործող հիմնադրամի տեղական մարմինների միջոցով, ինչպես է դա համակարգվում հենց համաճարակով պայմանավորված այսօրին։ Ուրեմն Սփյուռքի մեր հայրենակիցները բոլորը իրենց եթե երկներում կան հիմնադրամի կառույցներ, բոլորը դրա մասին գիտեն։ Այդ կառույցները տեղը բոլորը գիտեն, այդ կառույցների տեղը շատ լավ գիտեն նաև մեր դիվանագիտական ներկայացությունները, որովհետև տարիներ եղել, այսինքն 28 տարի անընդհատ համագործակցություն եղել է։ Եվ այն մարդիկ, ովքեր ցանկանում են նվիրատվություն անել, հիմնականում խոսքը գնում է Միացյալ Նահանգների եւ Կանադայի մասին եւ Ֆրանսիայի, քանի որ այնտեղ նվիրատվություն անելից հարկազատում է գնում որոշակի, այսինքն հարկերից նվազեցվում է տվյալ տրված գումարի, չգիտեմ, 40-ից մինչեւ 50%-ը նայած երկիր, եւ այն մարդիկ, ովքեր մեծ գումարներ են ցանկանում տալ, գերադասում են նվիրատվություն անել տեղում, որպեսզի նաեւ այդ նվազեցումը ստանան։ Բայց նաև մեր կայքը կա եւ այսինքն կորած տեղ չի, որտեղ էլ տան այդ գումարները մինչեւ վերջի ցենտը հասնում են Հայաստան համահայկական հիմնադրամ, որտեղ շատ կոնկրետ նպատակի ծրագրի համար են հավաքագրվում, այսինքն այդ գումարները ուղղակի չեն նվիրաբերվում որ տվյալ կառույցը, չգիտեմ, իր ներքին ծախսերի համար, օրինակ հոգա ինչ-որ բան, այլ կոնկրետ ծրագրի համար են տալիս եւ այս գումարները մինչեւ վերջին ցենտը հասնում են Հայաստան համայնքական հիմնադրամին եւ այստեղ էլ մինչեւ վերջին լուման ծախսվում են տվյալ նպատակների համար։ Ձեր գալուց հետո փոխվեց հիմնադրամի ռազմավարությունը, հենց նույն ինչպես նշեցինք, մեկ գավաթ սուրճի ռազմավարությունը, որի նպատակն այն էր ոչ թե միանվագ, ոչ միայն միանվագ մեծ խոշոր գումարներ փոխանցել, այլ դա դառնա ինչ-որ կերպ եւ մարդիկ ամեն ամիս քիչ-քիչ կարողանան փոխանցել ինձ թեկուզ մեկ գավաթ սուրճի գումարը եւ դա մշտական հոսքեր կապահովի։ Ինչպես է գործում այդ ռազմավարությունը, այդ ձեր մշակած ռազմավարությունը հենց այս օրերին։ Գործում է, որ որովհետև հենց նույն COVID-ով եւ նաեւ այս հենց դրամահավաքին, նոր դրամահավաքին մարդիկ կան, դոնորներ կան, ովքեր տալիս են, դնում են ամսականով, այսինքն որովհետև մենք այնտեղ հիմնական, երբ որ մտնում եք կայք, դրված է միանվագ վճարում, այսինքն դու ինքդ ես ընտրում ամսական վճարի տարբերակը, եւ մարդիկ կան, ովքեր ընտրում են հենց նույն սահմանապահ համայնքների ամրապնդման հզորացման այս ծրագրի համար ամսական վճարներ տալու գաղափարը, նաև COVID-ով այդպիսի մոտավորապես մի 15-20 նվիրատու ունենք, ովքեր ամեն ամիս որոշեցին COVID-ով դա վճարել, իսկ կայքով ընդհանրապես կարող եմ նույնիսկ թվեր ասել, մենք մինչև այսօր ունենք մոտավորապես 4000 unique user, այսինքն այն մարդիկ, ովքեր գրանցվել են հիմնադրամի կայքում, եւ դրանցից առնվազն 1500-ը ամսաաբոնենտային, այսպես ասած, ամսական նվիրատվություններ են կատարում իրենց կրեդիտ քարտերից։
Եվ ամբողջովին նաև ավտոմատացված է այդ համակարգը, ասեմ ձեզ, նաև մարդիկ իրական բանկային, այսինքն կրեդիտ քարտերը, երբ որ օգտագործում ես, երբ որ ամսական հաշվետվություն ես ստանում, նմանատիպ հաշվետվություն նաև մենք ինքներս ունենք այդ ծրագիրը արդեն, ինքներս մենք ուղարկում ենք մեր բոլոր նվիրատուներին, նաև ամսական, գոնե ամիսը մեկ անգամ իրենց մեր լուրերն ենք ուղարկում մեյլերով և ամեն անգամ այդ լուրերը ուղարկելիս մեր ֆանդրեյզինգը բարձանում է իմիջիալից։ Տարիներ շարունակ հիմնադրամը, ինչպես գիտենք, աջակցել է մեր սահմանապահ համայնքներին, իրականացրել է տարբեր սոցիալական ծրագրեր, հիվանդանոցների կառուցում, բուժտեխնիկական նորագույն սարքավորումների տեղադրում, արևային էներգիայի վահանակներ, մակնապարտեզներ, դպրոցներ, և այս օրերին չափազանց կարևոր է հենց այդ համախմբումը, հատկապես հենց ինչպես տեսնում ենք, երբ տարբեր խնդիրներ, տարբեր մարտահրավերներ են ծառացել Հայաստանի առջև։ Շնորհակալություն թե ձեր գործունեության և թե հարցազրույցի համար, հուսանք, որ այս արշավը, նոր դրամավակ արշավը շատ մեծ արդյունքներ կտա և իսկապես երկու տարի անց մենք այլևս ստիպված չենք լինի խոսել նման խնդիրների մասին։ Շնորհակալություն։ Հիշեցնեմ, որ տաղավարում զրուցում էինք Հայաստան համահայկական հիմնադրամի գործադիր տնօրեն Հայկ Աշամյանի հետ, գլխավոր իրադարձություններին շարունակեք հետևել առաջին դրատվականի եթերում։